հերանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք Արցախի Հանրապետության ընտրված նախագահ Արայիկ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը և հուսով եմ դուք մեզ հիմա լսում եք։ Բարև ձեզ, այո, նորմալ լսում եմ, պարոն Հարությունյան։ Սկսենք օրվա խորհրդից, հայերենական պատերազմում տարած հաղթանակ, Շուշիի ազատագրում, երկրապահի օր, այդ երեք իրադարձությունների, երեք երևույթների օրգանական կապի մասին։ Երկրապահի օրի փոխարեն ասենք բանակի ստեղծման օր, քանի որ Արցախում երատոն հայերենական մեծ պատերազմ, Շուշիի ազատագրման և բանակի կայացման օր, այդպես ենք մենք նշում։ Իհարկե խորհուրդը շատ մեծ է, նախ ուզում եմ օգտվելով առիթից շնորհավորել բոլորիս հայությանը երատոնի կապակցությամբ, ողջ աշխարհին, իհարկե հայերենական մեծ պատերազմում տարած հաղթանակի կապակցությամբ, ակամայից գնացի մանկություն հիշողություններով, երբ որ պապիկիս հետ, ով հայերենական մեծ պատերազմի հաշմանդամ էր, մայիսի 9-ին, յուրաքանչյուր մայիսի 9-ին միասին քայլում էինք դեպի եղբայրական գերեզմանոց և լսում էինք նրա հայերենական մեծ պատերազմում մասնակցության առում մասով։ Իհարկե ինձ համար շատ կարևոր է, որտեղ ես իմ կյանքում առաջին անգամ Շուշի մտել եմ հենց մայիսի 9-ի առավոտյան, առաջիների մեջ էի, առաջին կամավորականների մեջ էի և առաջին անգամ մտա Ղազանչեցոց եկեղեցի, Սուրբ Ղազանչեցոց և առաջին հենց այդ ազատամարտիկների մեջ էի և երևի իմ կյանքի ամենահիշարժան օրերից մեկը։ Խորհուրդը կարևոր է նաև այն առումով, որ հայության համար ինքը պատմական նշանակություն ունեցավ։ Նախ շատ երկար գերությունից հետո մենք կարողացանք ազատագրել Արցախի տարածաշրջանի պատմամշակութային ամենակարևոր կենտրոններից մեկը, Շուշին, Արցախի մայրաքաղաքը, այդպես ասենք։ Մյուսը մեզ հաջողվեց առաջին անգամ իրականում ինչի է կոչում բանակի ստեղծման ունենալ կանոնավոր, ավելի ճիշտ կանոնակարգված մարտական գործողություն ընդհանուր հրամանատարության ներքո և ազատագրել Շուշին և սկիզբ դնել մեր հաղթարշավին։ Ընդհանուր առմամբ շատ մեծ խորհուրդ ունի, երևի մեր ընդհանուր կալենդարում ամենամեծ օրացույցում, ամենամեծ ամենակարմիր օրը մեզ համար մայիսի 9-ն է։ Շնորհավոր բոլորիս երատոնը։ Շնորհավոր փոխադարձաբար և պարոն Հարությունյան, այս երեք տասնամյակների ընթացքում մենք հայերս հասկացել ենք, գիտակցել ենք, գուցե ըմբոշխնել ենք մինչև վերջ հենց հայկական զենքի, հայ զինվորի հաղթանակը, որովհետև մեր պապերը, նաև իմ պապիկը մասնակցում էր ուրեմն հայերական պատերազմին և նրանք մասնակցում էին որպես հայեր, իհարկե պաշտպանում էին հայկական հողը, այ հայկական զենքի մասին։ Իրականում գիտեք հայկական ընդհանուր առմամբ երևի հազարամյակներում հայերը շատ ճակատամարտների են մասնակցել, հիմնականում իհարկե ունեցել ենք շատ հաղթանակներ, ունեցել ենք նաև պարտություններ ցավոք, մանավանդ հայերենական մեծ պատերազմի ժամանակ հայերի դերը շատ մեծ է։ Իդեպ ես անցած մի քանի ամիս առաջ դիմել եմ մեր Հայաստանի Հանրապետության պատասխանատուների և առիթից օգտվել եմ, ուզում եմ նշել, որ արդեն իսկ խեղաթրում են պատմական փաստերը և ոչ միայն հայերի, այլ շատ այլ ազգերի մասնակցություն հայերենական մեծ պատերազմում այդքան էլ ճիշտ չի, տվյալները հրապարակվում և կարող եք բացել ցանկացած այսօրվա փաստաթուղթ Վիկիպեդիայում կլինի, թե այլ պատմական արխիվներում, ռեալ հայերի մասնակցության թիվը և զոհերի թիվը չի ֆիքսված և դա ինձ համար տարօրինակ է, զարմանալի է և ինչու՞ չենք մեր պատմաբանները ուր են նայում։ Եվ այսօր խնդրում եմ նաև օգտվելով առիթից, մենք գիտենք, որ ավելի քան 200,000 զոհ ենք ունեցել, բայց պատմական փաստաթղթերում, այլ արխիվացող փաստաթղթերում այսօր գրված է, որ ընդամենը 80,000 զոհ ենք ունեցել։ Սա իհարկե կարևոր չի, զոհերի քանակը կարևոր է, մեր մասնակցության կարևորությունը, հայերի մասնակցության կարևորությունը հայերենական պատերազմում։ Իսկ արդեն Շուշիում, այո, մենք ազատագրել ենք հայկական զենքով, հայկական ուժով մեր հայրենիքը, ստեղծել ենք հայկական երկու պետություն և Շուշիի ազատագրումով ոչ միայն մենք պաշտպանել ենք Արցախի անկախությունը և ազատագրել ենք հայկական պատմական տարածքը, այլ նաև պաշտպանել ենք նաև Հայաստանի անկախությունը, որը նաև վտանգված էր
նաև վտանգված էր, քանի որ վտանգը ոչ միայն Արցախից էր, այլ տարածաշրջանում, և դրա համար մենք պետք է այդ իմաստը ևս հաշվի առնենք։ Հայի զենքը, հայկական զենքը այսուհետև միայն օգտագործվելու է ազատագրման առումով, ոչ թե պաշտպանության, այլ պատմական մեր հայրենիքի ազատագրման ուղղությամբ։ Եթե թույլ տաք, պարոնությանը, ես էլ մի փոքր հիշողություն պատմեմ։ Ես որպես լրագրող Ստեփանակերտում էի Շուշիի ազատագրումից առաջ, 92 թվականի մարտի սկզբին, երբ մայրաքաղաքը Լեռնային Ղարաբաղի, ուրեմն, բարբերաբար գրեթե ամեն րոպե գնդակոծվում է Շուշիից, բայց հետաքրքիր մի դիտարկում, մարդիկ հանգիստ էին, մարդիկ վստահ էին, ամեն մեկը իր գործով, երեխաները դպրոց էին գնում, չգիտեմ, կանայք գնում էին իրենց հիմնարկներում աշխատելու, այդ վստահության աղբյուրը արցախցիների որտեղից է գալիս։ Գիտեք, երևի վերջի մի քանի հարյուր տարվա հայկական ընդհանուր պատմության մեջ Արցախը առանձնանում էր, քանի որ մելիքությունները երկար ժամանակ պաշտպանում էին, պահպանում էին մեր անկախությունը, մեր ինքնորոյնությունը։ Իհարկե, ցարական Ռուսաստանի տարիներին շատ ճնշումներ եղել Արցախում հայաթափման ուղղությամբ, հետագայում էլ սովետական տարիներին, բայց Արցախը կարողացել է դիմակայել, արցախցին վստահ եղել ուժին և վստահ եղել նաև մինչև Շուշին, անկախ այն, որ շրջապատված է Ստեփանակերտը, ոչ միայն Շուշից էին հրթիռակոծում, հրետանակոծում, այ Կրկժան, Մալիբելի, Քյոսալար, Ջանհասան, եթե նայենք այն ժամանակվա քարտեզը, Ստեփանակերտը շրջապատված էր համարյա, բայց մենք վստահ ենք, որտեղ քայլ-քայլ հունվարի 20-ին ազատագրեցին Կրկժանը, հետո մինչև այդ Ջամիլյուն, անից հետո Շուշի հետ միասին Ջանհասան, Քյոսալար, Ղայբալիշեն, այսինքն այդ բոլոր գյուղերը մեզ հաջողեց ազատագրել, քանի որ վստահ ենք մեր հաղթանակին, քանի որ պայքարը արդարացի էր, արդարացված էր։ Պարոն Հարությունյան, այն հանգամանքը, որ մենք շարքային քաղաքացիներս Երևանում, Ստեփանակերտում, հայկական մյուս քաղաքներում հանգամանքների բերումով չենք կարող դուրս գալ փողոց և մասնակցել զանգվածային միջոցառումներին, ինչ որ բան փոխում է մարդկանց տրամադրության մեջ ձեր կարծիքով։ Գիտեք, իհարկե փոխում է, եթե չասենք, ասենք չի փոխում, ճիշտ չէ լինի, քանի որ մայիսին մեզ համար, արցախցիների համար ամենակարևոր տոնն է, իրականում ամենակարևոր, ամենասպասված տոնն է, և մայիսին նախ մարտական ընկերներով բոլորը հավաքվում են, այդ նրանց կողքեր մասնակցել են, երիտասարդությունը պարտադիր նշում է մեր ոչ միայն ավանդական եղբայրական գերազմանոցներում կամ մեր հուշակոթողներում ծաղիկ դնելով էինք մենք ավարտում մեր միջոցառում, այլ տոն ուրախություն բոլոր բնակավայրերում և բազմաթիվ միջոցառում էր, այդ բոլորը այս տարի չի լինելու, բայց իհարկե դա չի նշանակում, որ մեզ համար այդ օրը մնում է երկրորդական, այլ հակառակը, մենք լինելով տանը, պահպանելով այդ կանոնները, մենք կփորձենք այդպես հիշել և այդպես նշել մեր հաղթանակը։ Իրավիճակի մասին մի փոքր, հա, դուք երկար ժամանակ Արցախի տնտեսության թիմ մեկ պատասխանատու եք, և եթե հիշում եք Երևանում Շանթի տաղավարում մենք խոսում ենք հենց տնտեսական խնդիրների մասին, դուք կարող եք կանխատեսել, թե ինչպես է այս իրավիճակը համավարակը ազդելու Արցախի տնտեսության վրա։ Ես մի բան կարող եմ ասել, որ և վստահ եմ այդ առումով, որ իհարկե վիճակը շատ ծանր է, բայց Արցախը ոչ միայն հաղթահարելու է, այլ մենք արձանագրելու ենք շատ մեծ հաջողություններ, որովհետև բոլոր նախադրյալները կան, բոլոր նախադրյալները ունենք, անկախ իրավիճակից ունենալու ենք այս տարի, եթե տնտեսական աճ չունենանք, անկում էլ չենք ունենալու, իսկ համոզված հայտարարում են, որ 21 թվականին ունենալու ենք շատ բարձր տնտեսական աճի տեմպեր, և մանավանդ, որ այսօր մենք շատ ենք կարևորում պարենային անվտանգություն, էներգետիկ անկախությունը, ոչ միայն կարևորում ենք, այլ լուրջ ծրագրեր ենք իրականացնելու ապագայում, առաջիկայում, և դրանույս մասնակցելու ենք ընդհանուր մեր երկրի, Հայաստան աշխարի այդ կարևոր գործոնների չեզոքացման, պարենային կախվածության և էներգետիկ կախվածության առումով, և մենք պետք է դառնանք անկախ, և այստեղ շատ մեծ է լինելու Արցախի դերն ու նշանակությունը, և քայլերը հստակ են, և դրա համար տնտեսական մեծ խնդիրներ չենք ունենալու։
Ներքին քաղաքական իրավիճակի մասին երկու բառով, հա, ընտրություններից հետո հաճախ տարբեր երկրներում լինում են հետընտրական պրոցեսներ, քաղաքացիների մի մասը բնականաբար դժգոհ է լինում ընտրությունների արդյունքներից եւ լինում են նաեւ բողոքներ եւ այլն։ Այդպիսի տրամադրություններ Արցախում արդյոք կան թե չկան։ Իհարկե, մեզ մոտ էլ կար, բայց ոչ մեզ ծավալների, հիշում եք, մի քանի օր հետընտրական եղել են փոքր, այսպես ասած, բողոքներ, միտինգներ, չգիտեմ, այլ երևույթներ, բայց այդ ամենը անցել է եւ համոզված եմ, որ նախ արցախցիների գիտակցության աշխանը շատ բարձր է եւ ներքին կայունությունը շատ են կարեւորում, համակերպել են ընտրության արդյունքների հետ եւ այսօր բոլորը սպասում են նոր ձևավորվող իշխանության իմ ղեկավարությամբ ինչպիսի քայլեր են իրականացնելու ծրագրերի իրականացման ուղղությամբ, եւ արդեն ծրագրերի իրականացման փուլում կերևա ինչքանով է արդարացում ժողովրդի սպասումները, ինչքանով են արդարացված եղել ժողովրդի ընտրությունները, դրա համար սպասենք եւ գնահատականը կլինի այդ ժամանակ։ Երկու բառով ձեր նախաձեռնած քաղաքական կոնսուլտացիաների մասին, դրանք ավարտվել են, թե շարունակվելու են եւ ինչ արդյունքների եք դուք դրանից սպասում։ Շարունակվելու են, իհարկե, դեռ չենք ավարտել եւ ոչ միայն խորհրդարանում արկա, այլ արտախորհրդարանական քաղաքական ուժերի, քաղաքական դեմքերի, ամենակարևորը, որ բոլորն էլ համարյա բոլոր ուժերն էլ քաղաքական հայտնի գործիչներն էլ շահագրգռված են համերաշխության մոտնոլորտ ունենալու մեր առաջարկությամբ, եւ բոլորի այդ հանդիպումներում առանցքը դա է եւ պատրաստակամությունը տեսնում եմ, բայց իհարկե հնարավոր չէ բավարարել բոլորի քաղաքական հավակնությունները եւ այնպես չէ, որ բոլորը գոհ են լինելու կամ նրանց սպասվածները բավարարելու առաջարկությունները բավարարվելու են, բայց ընդհանուր առմամբ երևի մայիսի 21-ին արդեն երթման արարողությունից հետո կհայտարեմ իմ որոշման մասին, ում հետ ինչ ձևաչափով ենք մենք համագործակցում, բայց անկախ ամեն ինչից լինելու է լայն համագործակցության առաջարկություն, դաշտ եւ վերելու է մեր երկրում համերաշխություն։ Բուն արցախյան խնդրի մասին մեկ հարց, հա, 94 թվականի մայիսից սկսած Հայաստանում, Արցախում, Սփյուռքում բոլոր հայերը միշտ անհանգստանում են, թե այդ ինչ են բանակցում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները եւ կամ արտգործնախարարները։ Դուք այդպիսի անհանգստություն ունեք թե չունեք։ Իհարկե ունեմ, եթե նախկինում ես շատ ավելի հանգիստ եի խոսում, քանի որ տնտեսությամբ զբաղված եւ հիմնականում տնտեսական ծրագրեր իրականացնում էինք Արցախի ամբողջ տարածքում, 11.4000 քառակուսի կիլոմետր տարածքում, եւ քաղաքական կատեգորիան այստեղ չկար, ապա այսօր նախագահի, ընտրված նախագահի եւ վաղը ստացնելուց հետո շատ ավելի պետք է խոսեմ նաեւ քաղաքական կոնյուկտուրայի մասին, ինչպես է ընթանում, կա բանակցություն է թե չկա, բայց մի բանով ասեմ, որ հանգիստ ենք, քանի որ մեզ համար մենք ունենք արդեն նախանշված մեր անելիքները եւ երկրի զարգացումը, տնտեսության զարգացումը, տարածքների համաչափ զարգացումը, ամբողջ համանադրությամբ ամրագրված տարածքում մեր գերնպատակն է։ Ինչ կլինի բանակցությունը, իհարկե մենք կողմնակից ենք արդյունավետ բանակցության, բայց չենք տեսնում, քանի որ մեր ճշտամին, մեր հակառակորդը պատրաստ չէ բանակցությունների։ Դրա համար եկեք զարգացնենք տնտեսություն, ունենանք ամուր բանակ եւ կունենանք արդեն հստակ խոսք բանակցության սեղանին։ Եվ դառնալով վերջում օրվա խորհրդին, այսօր մի օր է, երբ պետք է երևի մտածել, ինչպես անջատել կարևորը անկարևորից եւ կարևորել նաեւ ազգային միասնությունը, Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի, երկու խոսք դրա մասին։ Գիտեք, իրականում Շուշի միավորել է մեզ։ Ընդհանուր արցախյան շարժումը գոյապայքարն է միավորել Արցախը, Սփյուռքը եւ Հայաստանը, եւ Արցախի պատերազմին մասնակցել են եւ Սփյուռքից եւ Հայաստանից եւ արցախցիների համարյա բոլորը, նյութական ընդհանուր առմամբ օժանդակում էին բոլոր, եւ արցախյան գոյապայքար այդ համերաշխության առանցքն է եղել, եւ այդ առանցքի շուրջն է համախմբված հայությունը։ Այսօր իհարկե կա խնդիրներ, եւ օրվա խորհուրդը մեզ հերթական անգամ հուշում է, եւ մենք պետք է գիտակցենք, որ հաղթել ենք, երբ որ եղել ենք միասնական, կհաղթենք, եթե լինենք միասնական։
Շնորհիս ուզում եմ շնորհավորել բոլորիս երատոնը, արցախցիների ամենալավ տոնը։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Ձեզ շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում էինք Արցախի Հանրապետության ընտրված նախագահ Արայիկ Հարությունյանի հետ։